Սուրբ Հովանես Ոսկեբերան հայրապետի վարքը։ Տիեզերական մեծ վարդապետ Եկեղեցու արեգակ Սուրբ Հովանես Ոսկեբերանը Անտիոքաթիր՝ Ալգութիամ Ասորի նամետատան ռավակ էր եւ նրա տնողները նրան տվեցին Աթենական հանճարների Ոսմանը եւ սովորեց հեթանոս իմաստասերների ոչ դիտությունը Բարթեի եւ Գրիգոր աստվածաբանի հետ։ Հույշ խելացի Եւ խոնարամիտ ու հեճ ճկնավոր ու, ու ուսումնասեր սովորեց նայ բացածաշուշ քրկերը ին եւ նոր կտակարանները եւ իդ վերադարձավ ծնողների մոտ ծնողների մահից հետո başqet ամբողջ ունեցված կահկատներին ու գնաց միանապատում կրոնավոր դարձավ 5 տարի ամեն kỳրակի 기шер թրեկ արթուն հսկում էր աղօթքով մի օրэл տիրոջ հրեշտակը Երևան՝ Անտիոքի Մելիտոս Պատրիարքին եւ ասաց, որ Հովանեսին բերել է իր մոտ եւ քահանա ձեռնադրի, քանի որ չպետք է դա ծուկ մնա Սուրբ ոխոշնորները նրանում։ Այդ կատարելուց հետո պայտառացավ Անտիոքի եկեղեցին։ Նրա ավարտապետության ու ճկնության համբավը բարձրացավ ամենտեղ։ եւ Թեոդոս Մետի Որթի Արկադիոս Թակավորը Եվ Կոստանդնոպոլսի ամբողջ շեկերեցին ցանկանում էր մշտապես տեսնել նրան, որի արդյունքում տեղափոխեցին նրան Կոստանդնոպոլիս։ Թակավոր նրան տեսնելով տասնապատիկ ավելին գտավ, քան պատմում էին նրա մասին, եւ տվեց, որbizի նրան Կոստանդնոպոլսի առաքելաշնոր աթորի պատրիարք ձեռնադրեն։ Դորնո լո պատրիարք իր աստվադափալ վարդապետությամբ եւ գեղեցիկ կարգով ու համեստությամբ լուսավորում էր մեր մարդավորներին ու հերրավորներին մկնեթին եւ նորգտակարանները արադ եւ հարմար խոսքով, որի համար էլ ոսկեբերան կոճվեց, որովհետեւ ոչ څه թե վետում էր, ոչ էլ բառակապակցություններ էր անում, այլ բարդ ու հստակ էր խոսում բոլորին հասկանալի լինելով։ Հուշ բահ թողեր եւ արթուն նշաններ գործող եւ սքանչելա հրաշ։ Նրան ոմանք մեղադրեցին թե հռոմեական լեզվով հտակ չի խոսում, քանի որ հոր կողմից աստորի էր եւ անաչառությամբ հանդիմանում էր ճշմարտության եւ ուղության չկողներին։ Հանդիմանում էր նաեւ Եվդոքսիոս Թակուհուն, որ նա զրկում էր եւ ագահություն էր անում։ Սրա համար Աքսորեցին Սրբովանես Հայրապետին հայոց Կոկեսան քաղաքը իսկ նա ներդիերը վտլուսավորեց ամբողջ քաղաքներն ու բազում անհավատների դարձրեց աստվածպաշտության հավատին եւ այդտեղից դարձյալ նրան պատվով տարան իր աթորը որովհետեւ իր ակսորելուց հետո մի քրակ է Երևում այդ աթորի վրա որից ծայնը լսվել որ ասել էր թե ուր է աստծո խոսքի պատմողը Եվ այդ ժամանակ հուրը շատներ էր ayrել, որի ահից Սուրբ Հովանին իդ պետարտրին իր աթոռը։ Բայց փոքր ժամանակից հետո նորից բռնությամբ ակսորեցին նրան դեպի արևելք մի այնպիսի վայր, որը այլևս չվերադառնա։ Հաստնելով կոմոնա քաղաքը հանգիստ արեցին այնտեղ մտակայքում հաջորդ օրը շարունակելու համար։ Այնտեղ կառ Սուրբ Ոգի Բասիլիկոսի եկեղեցու գերեզմանը։ Նա այդ հنگստի օրը Սուրբ Հովանեսին Երևան Սուրբ Բասիլիկոսը եւ աստած ով եղբայր եւ հայր voskeberan Vartapet atvadzban մար վոգնահատակվեցիր արի եւ հանքչիր աստուарքայության մեջ այսուհետեւ Սուրբ Բասիլիկոսը Երևան նաեւ իր տապանի պահապանին եւ աստած նրան իմ տապանի կողքին դեղ պատրաստիր Հովանես Վարդապետի համար որովհետեւ աղ միածին պետք է կանգնեն աստու առաջ Իսկ Սուրբ Հովաննոսի գերան հայրապետը Նորդգետներ հակավ 9 դրեդ մարդակայքում եւ Աստվանային Սուրբ պատարագ մատուցեց, իջավ, նստեց աթոռին ու իր սովորական բարերն ասաց։ Փառք է դարձված ամեն բանի համար։ եւ հենց նույն ժամին ավանդեց հոգին առ Աստված եւ թաղեցին նրան Քրիստոսի Սուրբ վկա Բասիլիկոսի կողքին։ Սուրբ Հովաննին իր մկրտությունից հետո գինի չխմեց, սուրտ երբեք չխոսեց ոչ դիzagպ է եւ ոչ երթվет եւ ոչ ոքի չի երթավ եթրེད་ անձ կտնավ չեկավ նրա բերանը եւ երբ ակսորում էին նրան իր դերքը եկեղեցուն դրեց ոստած ոչ եւ կանգուն մնախաղությամ սուրբ տաճարը դ քրիստոսի փառատոստո բնակարան եւ մի մորաթերի իմ կատարածները քանի որ պարկեւները որ առա աստուց ավելացի քո գանձրին 800 գրքերով որտեղ 12000 ճարեր կան եւ 25 հատորներով Սուրբ Հովան Ոսկեբերյանը 40 տարեկանում պատրիարք դարձավ եւ 7 տարի հսկեց կոնոդոբոլստի աթոռին եւ 3 տարի աքսորում եղավ ուննջեց 50 տարեկանում կոմունայում որ իր ազատության նշանակներ չարի պատրանքներից եւ աշխարի ворогаիտներից եւ մարմնի հեշտություններից Սուրբ եւ ազատ սատանայական ամենախտի ի փառս մեր Քրիստոս Աստծո